Պարոն Վերհովեն, ինչով են կարևոր նմանատիպ ֆորումները, համաժողովները։ Դրանք օգնում են ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտմանը։ Կարծում եմ, մենք պիտի խոսենք ճշմարտության մասին, որպեսզի հետագայում կանխենք այնպիսի իրավիճակներ, որում հնարավոր կլինի իրականացնել ցեղասպանություն։ Մենք պատրաստ ենք խոսել ցեղասպանության մասին եւ երբեք չթաքցնել, նշել պատասխանատուներին, որպեսզի պարզ լինի բոլորի համար, թե ինչ է տեղի ունեցել, նույնիսկ եթե դա տեղի ունեցել երկար տարիներ առաջ։ Իսկ եթե հարցին նայենք այսօրվա քաղաքական իրողությունների տեսանկյունից, նկատի ունեմ իրադարձությունները մերձավոր արևելքում, Ադրբեջանից եկող սպառնալիքը եւ Թուրքիայի աջակցությունը։ Այո, բայց ես հույս ունեմ, որ դա ցեղասպանություն չէ։ Ծանոթ եք ադրբեջանցի զինվորների վայրագություններին, դրանք պարունակում էին ցեղասպանության տարեր։ Ես ծանոթ չեմ այդ դեպքին, ես լսել եմ, որ կա խնդիր Ադրբեջանում եւ Ղարաբաղում, բայց չգիտեմ, արդյոք դա կապ ունի ցեղասպանության հետ։ Ցեղասպանությունը չափազանց լուրջ երևույթ է, ես չեմ կարող դա ցեղասպանություն համարել, քանի որ պարզությունը շատ քիչ է եւ դեպքը համատարած չէ։ Հայոց ցեղասպանությունը իհարկե տեղի ունեցել եւ դա փաստ է, բայց ես դժվարանում եմ Ղարաբաղի մասին խոսել։ Այնտեղ եղել են բախումներ, սպանվել են մարդիկ, բայց դա ցեղասպանություն չէ։ Կա հիմնախնդիր, որը հարկավոր է լուծել։ Միջադեպեր միշտ կլինեն, քանի դեռ հակամարտությունը վերջնականապես չի կարգավորվել եւ չի ստորագրվել խաղաղության համաձայնագիրը։ Ես հույս ունեմ, որ հիմնախնդիրը չի լուծվի ուժի կիրառմամբ։ Բայց չէ՞ որ Ադրբեջանում պետական մակարդակով տարվում է հակահայ քարոզչություն, դա փաստացի ֆաշիզմ է։ Ինչպե՞ս եք տեսնում այս խնդրի կարգավորումը իրավական տեսակետից։ Ես բավարար տեղեկություններ չունեմ պատասխան տալու համար։ Տեսել եք սպանված մարդկանց լուսանկարները։ Ոչ, չեմ տեսել, բայց ուզում եմ կրկնել, որ խնդիրն անհրաժեշտ է լուծել խաղաղ ճանապարհով։